Շարունակ մենք մեր ծրագիրը եւ 3 մետրակիր բան պատահեց ինձ հետ փորձի ժամանակ երեխաների ծնողներից մեկը մոտիկացավ ինձ ու ասեց բարև ձեզ քուլվեյը ձեր նա ես ասացի որ չէ իմ լավ ընկերներինը որոնց հետ արդեն ընկերացել ենք որովհետեւ մի հարթակ է դա որտեղ մարդիկ ծառայում են բարի գործին եւ փորձում են միանց օգնել հատկապես այս լարվա ժամանակատվածում երբ խցանումներ են փակ են ճանապարհները եւ շատ հազվադեպ ես կարողանում ակետից բեկետ տեղափոխվել քո զատ ժամանակին այս հարցում ես օգնում եք Coolway հարթակը որը մեր գործընկերն է մեր ընկերն է եւ այսօր շատ հարցերի պատասխաններ եւս մեկ անգամ կստանանք մեր տաղավարից քանի որ մեր շատ սիրելի հյուրերը եղել են մեր տաղավարում բայց ես չեմ եղել հաղորդավար ինձ էլ այսօր շատ հարցեր են հետաքրքիր սիրով խոսելու ենք այսպես մեր տաղավարում է Արամ Խաչատրյանը Coolway-ի տնօրենը բարի լույս եւ Գուրգեն Գրիգորյանը Coolway խմբի համակարգող բարի առավ Հարցեք։ Շատ լավ։ Այսօր գալուց է։ Ինչպես եք հասել, ինձ հետ է քիչիր։ Եվ ձեր հետ ինչու մեկին վերել եք։ Մի ժամ 15 րոպե շուտ ենք եկել։ Իսկ ճանապարհին ստացվեց որ ձեզ հետ տեղափոխեցիք էլի մարդկանց, գրեցիք որ դու գալիս եք դեպի Եղվարդի խճուղի մեջ։ Ես չեմ գրել, որովհետև ես առավոտ շատ շուտ եմ արթնացել։ Ոսենց պատտվում ենք քաղաքով, որ նոր հասնենք այստեղ։ Ես ասեմ, որ ինձ հետ եղավ հետաքրքիր դեպքը, ինձ գրեց մեր համակարգացիներից մեկը եւ ասեց, որ դու ամեն առավոտ քանի սին եք գնում TV, ես կարող եմ ձեզ օգնել ու տանել։ Հետո պարզվեց, որ ես դե գալիս եմ այստեղ ժամը 8:30-ին, հա, այդ ժամանակահատվածում, իսկ այն քաղաքացին ով արձագանքել էր, ինքը 8-ին էր գնում։ Եվ այդպես չստացվեց, բայց դե լավ է, որովհետև երբ որ կան մարդիկ, ովքեր արձագանքում են եւ փորձում արդեն ոչ առանց քո գրելու քեզ օգնել, դա արդեն խոսում է մեծ բանի մասին։ Եկեք խոսենք այս ընթացքի մասին, որովհետև մեկ ամիս է մենք համագործակցում ենք իր միասին, եւ այս մեկ ամսվա ընթացքում ինչքանով է խումբն ավելացել եւ ինչեր են կատարվել խմբի ներսում։ Տեսեք, Գուրգենը մեր թիմի ամենա այտենց լավ ակտիվ վարորդներից էր, որ արդեն հիմա մեր թիմի ադմինիստրատորից է եւ արդեն Գուրգենը կպատմի որոշ իր մասով։ Ես ասեմ, որ մեր մոտ արդեն այս փոքրիկ մի մեկ ամսվա ընթացքում ունեցել ենք բջջային հավելվածի արդեն սկիզբը, որը սկիզբ է դրվել արդեն եւ հիմա արդեն ոնց որ ասած աշխատանքներն են գնում, մի քիչ դանդաղ, բայց որակով են գնում։ Երևի մոտ մի քանի ամսից արդեն կունենանք հավելվածը բջջային, որը բայց կպահենք նաեւ Facebook-յան հարցը։ Այո, ինքը իրար հետ կապված է լինելու, որ եւ ունենք մի կամավորների մեծ խումբ աղջիկների, որոնք որ եւ բաժանում են թրուցիկներ եւ մեր համակարգացիներին ինչի՞ չէ նաեւ մեր ռուս քաղաքացիներին, որոնք շատ են արդեն, բացատրում են թե ինչ բանա ոնց օգտվել, ոնց ներբեռնել, ինչ անել եւ շատ արդեն արձագանքներ ունենք։ Եվ ինձ հետաքրքիր իրենց արձագանքը ինչպիսին է այս նախագծի։ Ես կարծում եմ մի քանի արձագանք, որ եղել է հենց այդ պահին, ասել են, հա, այ մենք այսպիսի մի բանի հետ ծանոթ ենք, որ կար մեր մոտ է, նախատիպեր, իրանք էլ ավելի շատ են արդեն ուրախացել, որովհետեւ ինչի հատկապես բոսաշրջիկների համար, այո, ինքը կարող է մի կետից մի կետ։ Եվ հիմա փորձում ենք արդեն Երևան քաղաքը ոնց որ ասած արդեն գիտեն մեր մասին, հիմա մարզեր ենք ուզում արդեն քանի որ մարզերից շատ արձագանքներ կան, մի քանի օր առաջ օրինակ մի վարորդ էր որ գրել էր որ ես ամեն անգամ գալիս եմ Էջմիածինից ու ամեն կանգարում տնում եմ որ լիքը մարդ են կանգնած ու ինչի՞ չեն էլի ասենք ես մոտենում եմ միած վերցնում գալիս եմ ես բոլորը կարան էլի օգտվեն ինչպես ստացվեց որ միացաք Coolway-ին իրականում Coolway-ին միացել եմ մոտ 1 տարուց ավել առաջ Եվ 1 տարի 3 ամիս կլինի մոտավորապես, շատ պատահական, ճիշտ ասեմ, չեմ էլ հիշում ինձ ով է հրավիրել խումբ, ուղղակի սենց մի օր պարզեցի, որ ես այդ խմբում եմ գտնվում, ու սկզբնական ժամանակ մի քիչ տարօրինակ էր, որտեվ ընդհանրապես չէի առնչվել այդ տիպի խմբերի հետ, բայց սենց ասած մի քանի օր լուր հետևել եմ ընդհանուր խումբը ինչպես է ակտիվությունը ինչ են անում ոնց են անում ու ոնց է ֆորմատը սկսեց ինձ շատ դուր գալ որովհետև մինչև այդ ես ինքս էլ արդեն երկար ժամանակա վարորդ եմ ու շատ է եղել որ գործի գնալուց առավոտը կանգ առնելում կանգնել եմ մարդկանց առաջարկել եմ
որ եկեք, ցես կտանեմ, ես էլ կենտրոն եմ գնում, բայց հիմնականում շատ տարօրինակ հայացքով նայում էին, ես էլ նեղվում էի փաստից։ Ու ոնց էս հարթակը ոնց որ իմ համար հնարավորություն էր, որովհետև խմբի մարդիկ իրանք արդեն տեղյակ են խմբի ֆորմատից ու որոշ չափով վստահություն է լինում արդեն, ոնց որ դու էլի անծանոթ եք իրար, բայց արդեն մի խմբի անդամ եք ու դա վստահություն է ներշնչում։ Շատ անգամ ամենահաճախակի տրվող հարցերից մեկը սա է, այս որքանով են մենք ճանաչում վարորդներին, որոնք ընդգրկված են խմբում եւ որքանով ենք մենք հավաստիացած նրանց ադեկվատության վրա, որովհետեւ առաջինը ինչը մեզ բոլորիս հետաքրքիր է, դա անվտանգությունն է։ Հա, եւ դուք նշեցիք, որ ամենասկզբում եղել են այսպես տարօրինակ հայացքները, հա ինչի՞, որտեղ մենք մի քիչ սովոր չենք, որ ձերքերը կարող են այո առաջարկել, ու դա առանց որևիցե մի շահախնդիր նպատակի, հա, բայց այլուտես որ նման բան էլ կա։ Այ ինչքանով ենք մենք հետևողական, խումբը հետևողական, որովհետեւ անվտանգությունը սա երևի թե ամենաամենաամենան է, հա։ Հա, ամենաառաջնային է, ես որպես հենց ասած խմբի ադմինիստրացիայի անդամ կարող եմ ասել, որ մեր ամբողջ խումբը աշխատում է կարելի ասել 24/7 ռեժիմով, որպեսի լուծի ցանկացած խնդիր, որը կարող է առաջանալ խմբի ներսում, չնայած այդ խնդիրները շատ քիչ են ու իրանք գնալով ավելի պակասում են, դա մեր աշխատանքային խմբի աշխատանքի արդյունքն է, ու իրոք ինչպես նշեցիք, անվտանգությունը մեր համար առաջնային է, նույնիսկ կարելի ասել ավելի բարձր, քան առաջնայինը։ Երևի ավելի ճիշտ կներես, բայց ավելի ճիշտ մեր համակարգացների մեջից պետք է անենք այդ կարծրատիպ վստահությունը, միմյանց վստահությունը վերելել։ Հիմա օրինակ մեզ մոտ կա այդ, որ ասում եք անվտանգությունը, բոլորը հետևում են, բայց ուղևորը երբ որ գնում է իր վերջի կետը A-կետից B-կետը, B-կետից հետո ինքը միանգամից արագ գրում է, շատ շնորհակալ եմ, շատ լավ վարորդ էր, կամ այսինչ վարորդ էր, կամ ասենք լավն էր, բայց չեն հանդիպել, որ արդեն սկսեմ բողոքել կամ ինչ որ բան։ Ինչը ինչպես է լինում արդեն, որ շատ մարդիկ արդեն հեռացվում են խմբից, նորերն են գալիս, նորերին բացատրվում է, որ սա այնպես բան է, որ հենց այդ մասին խոսենք, արամ, որովհետև ես գիտեմ, որ նախքան խումբ, հա, մենք նշում ենք, որ պարզապես պետք է Facebook-ում լայքել, հավանություն տալ եւ դառնալ խմբի մասնակիցը, բայց մինչեւ դառնալը ադմինիստրատիվ կազմը ստուգում է, հա, ով է միանում խմբին, հետևում են նրա ինչ ստորիներին եւ այլն եւ այլն իր էջին, որպեսզի հասկանանք ինչքանով է ադեկվատ եւ ինչքանով է վստահելի, որից հետո նոր թույլատրվում է, որ դառնա մասնակից։ Այո, փունգը, խումբը, փակ խումբը, ինքը մինչեւ չանցնի այդ բոլոր փուլերը, որ ասացիք դուք, ինքը չի կարող դառնա մասնակից կամ օգտվի դրանից։ Եվ կան մարդիկ, որոնք արդեն անցել են, բայց արդեն փորձում են ինչ-որ ուրիշ հայտարարություններ դնել, իրանք արդեն կամաց-կամաց հեռացնում են, ամեն անգամ հիշեցնում ենք մեր թիմի անդամներին, որ գիտեք, սա մի հարթակ է, որտեղ որ միայն մենք պատրաստ ենք A կետից B կետը մեկս մյուսին օգնելը։ Ընդհանրապես կահույք չենք վաճառում եւ այլ բաներ չենք կարող։ Վերջերս էլ նկատեցի։ Էշլի հոմի կահույքը կարող ենք մեզ մոտ։ Գիտեք, ունենք նվերներ, ծրագրի վերջում ես ձեզ կնվիրեմ։ Որովհետեւ նկատեցի վերջին post-ը, նախավերջին չեմ հիշում, որ մեկներ, որ գրված էր ուշադրություն եւ այլ տեսակի ոչինչ չտեղադրվի էջում, դա էլ է, այսինքն ամեն ինչ պահպանվում է։ Միանշանակ, միանշանակ, արագ-արագ, բոլոր թիմը շատ մեծ է, ասեմ, որովհետև արագ-արագ են աշխատում թիմի ադմինիստրատորները եւ բոլորը, ասենք, որոնք որ արագ-արագ հանում են անվտանգությանն ուղարկում են տվյալ տիպի, ասենք, թե չգիտեմ, վարորդին կամ ուղևորին, որը որ ոչ ադեկվատ ինչ որ հայտարարություններ է գրել կամ փորձում են ճշգրտումներ անել, արդյոք դա այդպես է, այնպես չի, հերախոսակապով են կապնվում միասին։ Եվ նաև ես տեսնում հաճախ, որ լինում են նման արձագանքներ, շնորհակալություն եւ այս շոկոլադը սիրով մեր վարորդի համար, հա։ Մենք միշտ նշում ենք, որ այս ամենը բավականին միշտ անվճար է լինում, որովհետեւ սա ոչ մի շահադիտական բան չունի, եւ եթե ուզում եք ձեր շնորհակալությունը հայտնել, պարզապես կամ ժպտացեք, կամ ուղղակի շոկոլադ հացրավենիք, որը կարծում եմ վարորդին լավ է։ Արդեն գնալով սուրճել են առաջարկում։ Արդեն սուրճ։ Բամբաներ կան։
ձեռնությունը իմիջալոց եկել է հենց խմբի մասնակիցների կողմից, այսինքն ինքը ի սկզբանե ոնց որ դրված չի եղել խմբի գործունեության հիմքում, որ եթե մենք մենք ճանապարհ ենք շնորհակալություն ասել, հյուրասիրեք, հա, դա ոնց որ խմբի մասնակիցները իրանք իրանց կողմից որոշել են, որ իմիջալոց թե վարորդները, թե ուղևորները միմյանց հյուրասիրում են։ Մենք անընդհատ խոսում ենք վարորդներից, ներողություն Վարդուկ, բայց անընդհատ դու ներողություն Վարդուկ ասում ես։ Բայց նաև լինում են շատ դեպքեր, երբ որ ոչ ադեկվատ են լինում ուղևորները, հա, եւ մենք միշտ նշում ենք, որ ադմինների կողմից հետևողական են եւ ուղևորները, եւ վարորդները։ Խոսենք նաեւ ուղևորների ներգործությունը այս ամեն ինչում եւ ինչքանով ենք ուղևորներին մենք կարողանում հետևել։ Նշեմ, որ մեր համար կարելի է ասել ուղևորը, ինչպես նաև վարորդը, իրենք հավասար են, ոչ մեկը ոչ մի առավելություն չունի, ու մենք հավասարաչափ հետևում ենք թե վարորդների, ասենց ասած, պոստերին, գործունեությանը իրենց խմբի շրջանակում, թե ուղևորներին, եւ երկու կողմին էլ հորդորում ենք, որ ցանկացած կոնֆլիկտային կամ ոչ կոնֆլիկտային իրավիճակներում անպայման կապվեն խմբի ադմինիստրացիայի հետ, որտեղ խմբի ադմինիստրացիան անընդհատ կապի մեջ է խմբի բոլոր անդամների հետ եւ ցանկացած պահին պատրաստ է արձագանքել ցանկացած իրավիճակի։ Ընդհանրապես վարորդը նաեւ հսկի չէ։ Խոսելով նաեւ արդեն Երևանից դուրս, այդ մասին իհարկե խոսեցինք, հետաքրքիր է, երբ կլինի այդ ավելի մեծ շարժը աշխատելու Երևանից դուրս։ Տեսեք, հիմա մենք պատրաստում ենք այդ գովազդային արշավը, որը որ ուզում ենք մարզերով արդեն լինի, որպեսզի մարզի բնակիչն էլ տեղյակ լինի։ Մի քանի անգամ այդպես որ տեսանք, այդ որ մարզի բնակիչը տեղյակ չի, որ իր մարզից վարորդ ունի առանց ինչ-որ բանի, որը կարող է հասցնել իրեն քաղաք եւ նույն ժամն էլ վերադարձնել նույն, ասենք, իրանք արդեն շատ են ու ինքը տեսնում է կանգառներով։ Հիմա փորձելու ենք թե հերոստանկերություններով, թե գովազդային արշավներով մեծ արշավ անել եւ բարեգործական էս մեր ոնց ասած մտահղացումը հասցնել եւ մարզերն այն մարզերին արդեն, որը կարծում եմ շատ ավելի կարեւոր է այս պահին մարզերից։ Մարզերի համար ես նաեւ հասկացա վերջերս, տեսա, որ աղջիկները նաեւ կպչուններ էին բաժանում, հա, եւ մեքենաների վրա էին փակցվում Coolway լոգոյով եւ այլն, այլն սա այդ ակտիվ վարորդները, լավագույն վարորդները իրենք են միայն ստանալու, որը որ արդեն կարանձնանան, տեսնենք ու հասկանանք, որ դա կարելի ասել վստահության սերտիֆիկատ է, էլի վստահության սերտիֆիկատ։ Կան աղջիկ վարորդներ շատ, թե ավելի շատ տղամարդիկ են, դե ավելի շատ տղամարդիկ, բայց աղջիկներ էլ կան, ակտիվ են, այսինքն մոտ ակտիվ մոտ 4-ից 5 հոգի գիտեմ, որ ակտիվ են։ Ահա։ Հա, պոստեր անում են, ճանապարհ կիսում են ու նույնիսկ, ասենց ասած, կան աղջիկ վարորդներ, ովքեր տղամարդ ուղևորների հետ են ճանապարհ կիսում, այնց որ լրիվ անվտանգ է։ Մենք նաև ունենք դեպք, երբ որ Coolway-ի շնորհիվ ընտանիք է, հա, կառուցվել եւ այսպես։ Այո, եղել է այնպես դեպք։ Եղել է այնպես դեպք, հա, հայերենի դեպքեր են լինում, որ սկզբում որպես վարորդ, ուղևոր, հետո արդեն ընկերություն կամ ընտանիքներով, որտեղ ես գիտեմ, որ Coolway-ը հաճախակի է նաև հավաքում իր մասնակիցներին, որովհետև մտերմություն եւ վստահություն նաև սեղանի շուրջ է լինում։ Նմանատիպ ընտանիք, ահա, թույն ընտանիք։ Նմանատիպ միջոցառումներն ինչպես են արվում եւ ինչ միջոցառումներ կան արվում, ինչ մտահղացումներ միգուցե։ Որովհետև արջվում ամառ է եւ շատերս մտածում ենք արջվում ամառ է ու մենք արդեն նախապատրաստում ենք հերթական մեր հավաքը ու իրականում այդ հավաքները միտում ունեն խմբի մասնակիցներին ավելի իրար հետ, ասենց ասած, մոտիկացնելու հնարավորություն տալու, որ ճանաչեն միմյանց։ Իհարկե հավաքներին հիմնականում գալիս են ամենաակտիվ մասնակիցները, թե վարորդներից, թե ուղևորներից, բայց հավաքը կնես, հավաքը աղանդավորական հավաք չէ։ Ընկերական հավաքներ, երբ որ որևից է մի համերգ են գնում, որևից է մի տեղ լավ ժամանակ են անցկացնում, մենք հավատում ենք թույն խմբի։ Հետո չէ՞ նաև քանիսն են խմբի անդամները։ Այսօր արդեն գիտեք 13000-ին արդեն մոտ ենք։ Այսինքն մեկ ես հիշում եմ, երբ եկել էիք մեզ մոտ 12000 էր։ Մոտ 12-ը, 12-ը անցավ։ Ահա, 12-ը։ Հիմա մոտ արդեն 13000 ենք, բայց ասեմ, որ ոնց որ ասեցի սկզբից, որ իրենք ավելի շատ դուրս են գալիս ու ասենք թե մեր ադմինիստրացիայի կողմից հեռացվում են խմբից, լինում են այդպես մոտ
80-ից 100-ի կարգիտ այդպիսի խմբեր արդեն հեռացվել են իրարից։ Իդեպ ես ուզում եմ նշեմ, որ Cool Wave հիմա նաև ուղիղ եթեր միացել է ներծրագրին, այսինքն Edge-ով նաև հեռարձակվում է։ Այնպես որ ողջունում ենք բոլոր մասնակիցներին, տնօրինական կազմին, ադմիններին, բոլորին, որտեղ մեծ խումբ է մասնակցում, և ես այստեղ անընդհատ տեսնում եմ շատ երկեր է, հա, այսինքն անընդհատ գրառումները կան, անընդհատ ակտիվություն կա խմբում։ Սա խոսում է այն մասին, որ վստահությունը գնալով մեծանում է, և գնալով մեծանում է նաև շրջանակներն ավելի են լայնանում։ Եվ քանի որ խոսեցինք, որ հիմա պետք է ակտիվորեն ներկայացնել մարզերում, օրինակ մենք ունենք աշխատակիցներ, ովքեր մարզերից ստիպված են յուրաքանչյուր առավոտ վաղ կանուխ գալ այստեղ և մեզ հեռարձակել, հա, որպեսզի մենք եթերում լինենք։ Այդ ինչքանով ենք մենք փորձում այսօր նաև այդ երիտասարդներին, հա, եւ որտեղ ուսանողներն են շատ հաճախ առավոտները լինում, այ ինչքանով մենք կարանք եւ ինչքանով մենք պիտի փորձենք ակտիվ լինել այս դաշտում։ Ինձ թվում է առաջին հերթին պետքա իրազեկել մարզերի բնակիչներին, որովհետեւ իրենց համար դա կարող է առաջին հայացքից տարօրինակ թվալ, խմբի ֆորմատը ընդհանուր։ Եվ այդ պատճառով առաջնային նպատակը դա իրազեկումն է, որպեսզի մարզերի բնակիչները նույնպես իմանան, որ կա այսպիսի խումբ, իրենք ևս կարող են օգտվել, որ այն անվտանգ է, ընկերական է, շփում կա, և ինձ թվում է դա առաջնային խնդիրն է։ Մի քանի միջոցառում որ լինի, արդեն ինձ թվում է և վստահությունը, և արդեն և նաև վստահության գրավականներից մեկը նաև, որ ես հաճախ տեսնում եմ, որ բավականին հայտնի մարդիկ են այս ամենին միացել։ Ես օրինակ ակտիվություն եմ տեսնում Էրիկի կողմից, Անթարանյան, ով պարզապես գրառում է անում, որ ես ինչտեղից հիմա գնում եմ, ես ինչտեղ, և նույնիսկ նկար են գցում մեքենայից, երբ որ տարբեր մարդիկ են նստած, իրար չեն ճանաչում, բայց Էրիկը տեղափոխում է, որտեղ իր ճանապարհի վրա է, հա, խմբին միացել է Զարուհի Բաբայանը, խմբին միացել է Անի Լուպեն, այսինքն մարդիկ, ովքեր վստահություն արդեն հավաքել ատում են, որ սա նորմալ տեղ է, սա ճիշտ հարթակ է, և կարելի է վստահել և դառնալ նրանցից մեկը, կամ ուղևոր, կամ պարզապես վարորդ։ Խոսելով նախագծերից, այսինքն մեր հաջորդ քայլը դա հավելվածն է օնլայն և մարզերը։ Իսկ կան էլի մտքեր, որոնք ցանկանում եք իրագործել այս տարվա մեջ, թե դեռ չեք մտածել։ Չէ, մտքեր կան, բայց դեռ վարչում հանգստյան սեզոնը։ Այո, պետք է սկսել հանգստյան սեզոնին, ունենք շատ մեծ միջոցառում, որը պետք է իրականացնենք, դա չենք ուզում փակագծերը բացել։ Համանցականց ինֆորմացիա տարածվի միջոցառումը հաստատվի, փուլումը։ Նորը ստայթը մեր, իսկ ոնց որ մենք բարեգործենք, այդպեսի մի բարեգործական մեծ ծրագիր ունենք, երբ որ հաստատվի ծրագիրը, արդեն մենք իհարկե փորձենք մյուս հյուր գալուց արդեն ունենանք լավ նորություններ։ Սյուր գալը երկար չի սպասեցնի, որովհետև ես գիտեմ, որ անընդհատ փոփոխություններ են լինում, նորություններ, դե քանի որ դուք ասացիք, որ ձեր հարթակում կարող է միայն լինել մեր մյուս գործընկերոջ Գովազդը, ձեզ ևս մեկ անգամ նվիրել, հա, Ashley Home Story կողմից այս աճելի նվերները, որովհետև ես գիտեմ, որ եթե հավաքված են մարդիկ, աշխատում են, այդ աշխատանքը պիտի նպաստ և պիտի հարմար լինի, լավ բարի գործին ծառայում, պիտի հարմարավետություն ապահովի, դուք ապահովում եք տեղափոխման հարմարավետությունը, իսկ Ashley Home Store-ն ապահովում է վայրի ապահով հարմարավետություն, այնպես որ շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, սպասենք անհամբեր նորությունների։ Ողջունել խմբին եւս մեկ անգամ, հիշեցնենք, որ Cool Wave խմբի մասնակից կարող եք դառնալ պարզապես Facebook-ում գրելով Cool Wave, Twin ճանապարհ, հավանություն տալով, լայքելով, մի քանի րոպե ընթացքում ադմինները կստուգեն ձեզ, այնուհետեւ արդեն կթույլատրեն մասնակից, կամ ուղղակի այսպես հեռախոսը։ Ահա, եթե ժամանակ չունեք մտնելու Facebook գրելու, ուղղակի այսպես։ Ահա, այստեղ QR կոդը պահում եք ուղղակի հեռուստաէկրաններին եւ միանգամից բացում եք Cool Wave-ի էջը։ Այնպես որ դարեք մասնակիցը բարի գործ կատարեք, ինչպես հասկացաք, մարդիկ նշում են, որ սա ոչ մի շահախնդրական, ոչ մի բան չունի, պարզապես լավ բան ենք անում միմյանց, հատկապես այս խիստ օրերին, երբ որ ճանապարհները խցանված են, փակ են, և մի տեղից մյուս տեղ տեղափոխվելը դարձել է արդեն հայոց հարց, կարելի ասել, և ես տեսնում եմ պարբերաբար, որ գրում են, հա, ես այսինչ վայրում եմ, ճանապարհները փակ են, բայց կարամ տեղափոխեմ այսինչ վայր, շատ այսպես ակտիվ են, շնորհակալություն ձեզ։ Այս պահին կլինի գովազդ մեր եթերում, որից հետո կվերադառնանք և կշարունակենք առաջին ծրագիրը։